Բարև։ Սիվիլնետի զարգերակ հաղորդումի շրջակիցի մեջ այսօր առցանց կզրուցենք ժամանակ որաթերթի գլխավոր խմբագիր Արա Քոչունյանին։ Բարև, պարոն Քոչունյան, շնորհակալություն մեր հրավերին տարածելու համար։ Ողջույն, ողջույն, ուրախ եմ ձեզ հետ լալու։ Պարոն Քոչունյան, ճգնաժամ է և բնականաբար տարբեր ոլորտներ տարբեր ձևերով աստված են։ Աստված է Բորսայի մամուլը եւս բնականաբար։ Դուք սակայն արակածը բացած կշարունակեք նավարկել այս դժվար պայմաններում մեջ։ Ինչ փոխված է ներկա աշխատանքի թրության մեջ։ Ուրեմն Արդա Սովոր պայմաններով ներքև աշխատինք բնականաբար այս շրջանին մամուլի դեսագետը շատ ծանր շրջան մնե Բոլսայ համայնքային ցանկը ամբողջությամբ կանգ առած է եւ համայնքային ցանկի ամբողջությամբ կանգ առնելը թե Փովանտակության դեսագետը լուրջ դժվարություն մնե մյուս կողմը նաեւ նյութական դեսագետը լուրջ դժվարություն մնե որովհետեւ Ժամանակ օրաթերթը թեև իր ծավալած կորձունեությունով համայնքեն բավական թուրս հորտած է համահեգական հարթության վրա եւ այլ հարթություններով վրա հայ թրկական հարաբերություններով դեսագետը եւ այլն, բայց հիմնականին մեջ թերթի մուտքերը, եգամուտները զուտ համայնքային աղբյուրները գկոյանն։ Եվ երբ որ համայնքային ցանկը կանգ առած է, սա կնշանակ է ուղղակիորեն թերթի մուտքերն ալ մի անգամ միշտ գդրված են, թաթրված են այս շրջանին։ Սա մեզի համար բավական բարդ կացություն մներ, առավել եւս որ զուգակիցացավ մեծ պահոց եւ սուրբ զատկի շրջանին, քանի որ այդ շրջանի ավանդական եկեղեցական արարողություններով, շնորհավորանքներով եւ այլն մեր դարեկան ընդհանուր հասույթի կարևոր 1%-ը գկոյաներ եւ մենք այդ բանեն զրկվեցանք։ Ինչ կվերապերի ծեր արդայդության, որ արակածը փածած կշարունակենք, գիտեք ուրեմն խոսքը գվերապերի ժամանակ օրաթերթի 112 դարվան անընդհատ հրադարագության, անընդհատ այս արակելության ծավալման եւ քանի որ ապրիլի 24-ի սեմին ենք, ես դեղին կհամարեմ հիշեցնել, որ այս թերթը նույնիսկ մեծ եղերն ու վերաբրած թերթ մնե, հետեւաբար պայմանները ինչ որ ըլլան, մենք վճռած ենք, մենք փորձած ենք մեր նախնիներն ավանդված այդ ճիղով ցևով ու մինչև մեր վերջին շունչը բայկարիլ, որովհետեւ ժամանակ օրաթերթի արորիա հրադարագությունը դբակիր եւ այս վերջին դարիներուն անշուշտ մեր համացանցային գայքեցի միջոցով շարունակել։ Գացությունը Բոլսայության դեսագետը ծանր է եւ այդ ծանր իրավիճակին մեջ համայնքը կփորձե ընկերային զորակցության շարժումներ կազմակերպել եւ այլն եւ այդ բոլորը մեզի գաբացության են, որ այսօր Բոլսայության մեջ բնականոն ժամանակները թեգուզ ավելի հաղորդակցության գարիկ մգա։ Եվ մենք այդ գարիկը թիմակրավելու, այդ գարիկի թիմակրավման մեջ մեր բաժին ունենալու համար մեր անձնագազմի մեծ ուղղություններով աշխատանք կդանինք եւ հնարավորություններ ու սահմաններով մեջ պիտի շարունակենք բայել։ Վերջին մանրամասնությունը միջտեմ ամենեն մեծ խնդիրը մենք ունենանք երբ որ փողոց դուրս գալու արգելքներու ժամկետներ կսահմանվին այս պայմաններուն ներքև մենք քանի որ գրբակներն ալ գփակվին միայն փնագարան թերթ ստացող բաժանորդներուն մեր գայուն ծևով թերթերը հասցնելու հնարավորություն կունենան եւ երբեմն սովորականեն ավելի գանուխ ժամով թերթը դպակրության ուղարկելու կբարդավորվին եւ այդ մասին անշուշտ թերթին մեջ զսկուշացում գլլա որ ժամանակը սովորականը ավելի գանուխ դպած է Ընդհանրապես այսպես գործենք գայուն հունի մեջ բահել եւ ընթերցողները չզրկել իրենց դերտեն։ Շատ լավ։ Իսկ լրակրող մարտուժի ներկա պատկերը ինչ է։ Հայաստանեն ուժեր կան համալրելու ծեր ծեր խմբակրագազմը կամ Բորսայի երդասարտներ ներգրաված են դերտին շուրջ։ Վերակրող մարտուժի խնդիրը հայ մամուլին դեսագետը ընդհանրապես հայկական զանգվածային լրատվության աշխարհին դեսագետը մեծ մարդահրավեր մնա։ Մեկ կողմը նոր սերունդներում լեզվի իմացության խնդիրը, մյուս կողմը ուրեմն մարտուժ պատրաստելու համար մեզի նման անգախ թերթերու ասենք նյութական հնարավորությունները շատ սահմանափակ լալը այս կորձը բավական գաղացնի։
Bolsomech gan yeri dasertlarjer voronk hamakhmpvazen mer tertin shurch hamakhmpvaz eselov menk gahaskanank vorpes terti intertsogh gam vorpes terti ashghadagits menk pavagan mer krasenyakin mech pavagan yeri dasert antsnagaz mounink bats gan kanima himnagan kordzer voronc iraganatsuma dagavin yeridasert darjere ıstantsnelu ait kordzi ampokçagan badaskhanadvutyan anonc pokhantsman bahen kichme heruyen mer tertin mech bolsa yeridasert utyan arenter pnaganapar gan ujer voronk hayastanenen yev ispirkenen entendabes zamanak oraterte Angakutyan araçın isk şirçenen ıskısyal Hayastani zankıvazanyın liradıvutyan miçotsunur et şat sert hamakorcak sutyan meç yagadze yev ay hamakorcak sutyan anşuş astican apar darazvazanayev ıspirkyan mer liraduya taştın meç. Aysor merarçevga polorovin darper batkerme vorevdev masnavar ves miçin arevelki verçin darineru ciknajamen verç Ուրեմն Հայաստան ներքախտած փազում հայեր եղած են մանավանդ Սուրիայեն, Լիբանանեն եւ այլն, որոնք արևմտա հայերենով արդատրելու ի վիճակի մարդիկ եղած են։ Ուրեմն այդ ընկերները մենք ներկրաված ենք որոշ չափով անշուշտ ընկերներ ներկրաված ենք մեր աշխատանքի մեջ, որը թե մտա հորիզոնի աշխարհ ընկալման տեսակետը մեր դեղացի ընթերցողներուն արչեւ նոր հորիզոններ կփանա։ Եվտե հայ մամուվի պրատիկին դեսագետ է ուրիշ արաբելություն մը գստեղծ է մասնավոր ապես գայքեչի գտրվածքով, որովհետև հայկական թերթերը սովորաբար դվյալ միջավայրի համայնքային թերթեր որպես կբադրաստվին, բայց համացանցի շնորհիվ արդեն մեր բոլորի արդատությունը համահայկական դարձած է։ Ուրեմն մենք չենք ուզեր, որ ժամանակ օրաթերթի գայքեչը ըլլա միայն ասենք բոլսահայերուն ուղյալ գայքեչը։ Ինչպես որ ես օրինակի համար ըսպիրկի զանազան հայաշատ կետրոններով մեծ միջոցառումներով գհրավիրվում եւ չեմ ուզեր որ այդ ծերնակներուն միայն բոլսահայերը ներգրավեն, որովհետեւ համահայկական օրագարկը ունի բազմաթիվ երեսակներ, որոնք բոլորիս համար հասարակաց են։ Ուրեմն այս բարակայինալ Հայաստանեն եւ ըսպիրկի զանազան շրջաններեն մեր աշխատագիտներու ներգայությունը, քոյությունը Ժամանակի գայքեչին նկատմամբ հավելյալ հետաքրքրություն, ուշադրություն գաբահով է, որովհետև մարդիկ կհասկանան, որ այդ պատվանը, որ համացանցի վրա ունին օգտվելու հնարավորություն ունին այդ պատվանեն, այնտեղ միայն բոլսահայերը չեն խոսիր եւ բոլսահայերը զիրար չեն լսեր, ադիկա նաեւ համահայկական հարթակ մնի։ Եվ ասի մեզի համար շատ էական խնդիր մնա, մանավանդ եթե հաշվի առնենք նաեւ, որ արևմտահայերենի գործածությունը այսօր բավական սահմանափակ դարձած է։ Եվ մենք համացանցի հնարավորություններով շնորհիվ աշխարհի դարբեր անգիններուն մեջ գտնվող արևմտահայերենով հաղորդակցություն ունելու, հաղորդակցելու իզորու եղող հնարավորություն ունեցող մարդիկ համախմբելու հարթագիմը գվերածվինք, ամփոփելով ասեմ, որ բավական երիտասարդ զրուցակիցը ունիմ իմ թիմած բաստարեն, բայց շատ հայկական լրատվական տաշտի շատ խորաթապանց ընկալած մարդու հարցում մներ այս մեկը։ Շնորհակալ եմ։ Դբակիր մամուլի հերանգարներում մասին ինչ կխորիք։ Մանավանդ ընդանուր ընթացքը եւ փակվող ավելի ճիշտ արցանց դարբերակը իբրև միակ եղանակ ընդրող թերթերու օրինակները նկատի ունենալով։ Մենք չենք առաջնորդվել այն ասենք սկզբունքով կամ մոդեցումով, որ ուրեմն արտի փորձագիտություններով, այսինքն դեղագատվական տեխնոլոգիաներով Հայաստանի մեջ սվածեվով թեմ պետք է թիավարենք կամ պետք է բայկարի դուրսենք, սա իմաստ չունի։ Մենք բարձրապես խնդիր ունենք ուրեմն հայկական մամուլի բարակային մանավանդ հարթ ամցում մը կազմակերպելու։ Մենք գիտենք օրինակի համար աշխարհի ամենեն հարուստ ավանդություններով դբակիր թերթերը Անգլիայեն սկսյալ ուրիշ բազմաթիվ երկիրներում էջ գվերածվին արդեն արցանց թերթերով։ Բայց մենք մասնավորապես հայկական սփյուռքի մեջ այս փուլին պետք է որոշ բադրաստությամբ թիմենք այս փուլին։ Բարձ է, որ դբակիր թերթերու ճակատագիրը ուրեմն շատ փայլուն չէ։ Ժամանակները այնպես կփերեն, որ ուրեմն
դեպակիր թերթերը բնականաբար արցանց լրատվյալ միջոցներով պիտի վերածվին։ Մեզի համար հիմնական աբավենը, հիմնական ասենք առանցքային կորձոնը այն է, որ դեպակիր թերթերու գարիկը պիտի թացի, բայց լրատվության, մեկնաբանության, արհեստաբար մագարտակով վերլուծումի, որևէ իրադարձության բարակային կամ որևէ աշխարհի մեջ արգա երևույթի բարակային համատրված դվյալներու մարդոց մատուցման գարիկը պիտի չթացի, լրակրողի գարիկը պիտի չթացի։ Հետևաբար, ինչպես քիչ առաջ ասացինք, նոր լրակրական սերունդ մը պատրաստելու անհրաժեշտությունը մեր առջև է։ Քալով սպիրկի մարակային մանավանդ մեր սպիրկի մեջ հայկական դպակիր օրաթերթը միայն ու միայն հաղորդակցության միջոց մը չէ, նախ եւ առաջ հաղորդակցության միջոց է բնականաբար, բայց այդ թերթին քոյությունը իր հետ գլուցե բազմատիվ ինքնության հարցեր։ Ադիգա այդ թերթը հայ օրաթերթը բնագարանը մներս, որ գմտնա, ադիգա խորհրդանշան մնա դվյալ ընտանիքին կողմը հայկական ինքնության, հայկական արժեքներու պահպանության նկատմամբ դրսևորված ազգայնության մը, ազգային ինքնության հարազատ մնալու, ազգային ինքնության փառած մնալու համառության մը թրոշակն է հայկական օրաթերթը, որ գմտնա հայ բնագարանի մեջ։ Եվ մենք այսօր ունենք մեծ հակասություն մը, որովհետև համացանցի վրա սպիրկի մեր թերթերը ինչ արդատություն որ ունին, լուրջ արդատություն մնա իրականության մեջ, բայց այդ արդատությունը խորքին մեջ դպակիր թերթին համար եղած արդատությունն է, որ կդեղատրվի նաև համացանցի վրա։ Մենք պետք է աստիճանաբար պատրաստենք այն փուլը, որ զուտ համացանցի համար արդատություն ունելու դրամատիր ի վիճակի համապատասխան մասնակցությամբ անցնագազմ կարենանք ունենալ, որովհետև մեր թերթերու արցանց տարբերակները որևէ ձևով հասուտապեր չեն։ Նույնիսկ մարդիկ կմտածեն արցանց տարբերակի համար բաժանորդակրություն դնել, բայց մենք դակավին այդ փուլին չենք եկած։ Ամփոփելով ասեմ, որ ուրեմն հայկական մամուլը, մանավանդ սպիրկյան մամուլը մեր օրաթերթերը մասնավորապես գարիկ ունին ընդհանուր մեծ կորց մը կազմակերպելու, որպեսզի այդ հարթ անցումը ըլլա դպակիրեն տեպի ուրեմն արցանց տարբերակ, եւ ինչու՞ չէ նաեւ այդ մեր գայքեցերը դեսալսողական ասենք փաներով արարգաներով ջոխացնելու տեսակետը։ Դուք վերջերս մասնակցեցաք մամուլի համահայկական համաժողովին Անտելյասի մեջ։ Համակորձակցության ուղիներ կան, ներկա պայմանները խոշնդոտ են, թե այդ իմաստով հիմնական ազդեցություն չկա։ Համահայկական մամուլի համակումարները, համաժողովները, որոնք կգազմագերպվին, ես գրեթե առանց փոցարությամբ բոլորին ներկա եղած եմ, 1-2 փացտողում ասենք։ Սա կորձընթացն է, եւ սա շատ կարեւոր կորձընթացն է, եւ վերջինը, որ անցյալ անգամ դեղի ունեցավ Անտելյասի մեջ, պետք է ասել, որ ամենահետաքրքրականներն մեկն էր, որովհետեւ նախ եւ առաջ անշուշտ Արամ Արաչին Գաթոյգոսի հովանավորության ներքև, ասենք որպես մտավորական մարդ իր հորիզոնեն, իր դեսականեն օգտվելու հնարավորությունը կար, եւ Հայաստանի դուրս կազմակերպված սակավաթիվ, ասենք համակումարներն մեկն էր։ Այսպիսի մը եղած էր 2000 թվականներու սկիզբին Բրատիստավայի մեջ Եվրոպահայ թերթերու խմբակիրներու ծավալչապին մեջ, Եվրոպահայ գազմագերպություններով ֆորումի հովանավորության ներքև գազմագերպված էր, եւ Հայաստանեն եւ Եվրոպական սպիրկի մեր թերթերու խմբակիրները հնարավորինս համախմբված էին այնտեղ։ Ադալ հետաքրքրական ճգնաժամի մը պայմաններուն մեջ էր, որովհետեւ Միացյալ Նահանգներու կողմէ Իրաքի ռմբակոծման շրջաններ, թրիչքներու սահմանապակումներ կային, Հայաստանեն մասնակիցները որոշ քանակությամբ չէին գրծածկալ եւ այլն։ Եվ անցյալ դարվան Անտելյասի մեջ ընթացքին Արցախի մեջ ալ եղած էր, բայց ադի 100% Հայաստանի դուրս համարել հնարավոր չէ բնականաբար։ Ուրեմն հետևյալը պետք է ասենք, համակորձակցությունը հայ մամուլի բարակային նախ եւ առաջ գամքի մը խնդիր է, որևէ իրավիճակի մեջ, ցանկացած իրավիճակի մեջ հնարավորություն գրնակ ունենալ արաքելագից մարդոց, լծագից մարդոց հետ համակորձակցության եզր մը գտնել։ Համակորձակցությունը միայն օգտվել չի նշանակել,
Մենք փոլորս մարտիկ ենք լրակրողներենք հայ մեր աբրած անգյուններուն մեջ յուրաքանչյուրս իրարմե ֆիզիկապես շատ հերոթեգուս բայց նույն արակելության ծառայող մարտիկ ենք մենք հայկական հանրային գարդիկի ծեվավորման ճանապարհին մեր նպաստը բերող մեր լուման ներդրող մարտիկ ենք հետեւաբար գարիկը ունենք միշտ իրարմե սնվելու ասի շատ կարևոր հանգամանք մնա մեր մամուլի բարակային փնականը բար կան որոշ առանձնահատկություններ որ այդ համակորձակցություն ըսվածը կփարտացնեն ընդհանրապես մամուլը որքան որալ մամուլի հաստատությունները փնականոն հարաբերություններ համակորձակցության գամք ունենան ընդհանրապես մամուլը այնպիսի փնակավար մնա որ իր մեջ կբարփակե որոշ մրցակցություն առաջինը հասցնելու ամենագադարյալը հասցնելու եւ ամենաշուտ հասցնելու այդ հեվկը կա Ադի մեկ կոմ չեք կրնարցիկել, որովհետև այսինքն լրակրողը ինքզինքին գոտարանը, գայլասերիկ եթե այդ հեվկը եթե գործընծնեք։ Բայց ադով հանդերց մենք կտեսնենք, որ հայկական լրատվական աշխարհին ներս համակորձակցության որոշ ցկտում մը գա։ Մեր սպիրկի լրատվամիջոցները քերագշիր մասը ընդհանրապես ուղղակի կամ անուղղակի օրեն գուսակցությունները այդ առնչված լրատվամիջոցներն են։ Սայալ իր հերթին որոշի ցենք խոչընդոտ մնա համակորձակցության դեսագետը ես օրինակի համար մոդեն գայացեմ քանի որ ժամանակը լրիվ անգախ օրաթերթ մնա սպիրկի մեր փոլոր բաները ճշտանագիցները փոլոր կորձագից մեր ընկերները անգախ գուսակցական կամ որևէ պատկանելիությունը մեզի այդ համակորձակցելու միշտ պատրաստական են օրինակի համար հետեւաբար պետք է ընդգծել հետեւյալը մենք նախ պետք է համակորձակցության մեր գամքը բահենք, հետո մենք պետք է իրարու հետ կանոնավոր շփում ունենալու այդ օրացույցին որոշչապով հավատարիմ մնանք, եւս առավել պետք է միշտ ավելի իրադես եւ ավելի ասենք նվազագույն հնարավորին հիման վրա համակորձակցության եզրեր կընդենք։ Մենք այսօր տեխնիկ ուրեմն օժանդակություններ ստանալու իմաստով բավական անբավարարություններ ունենք օրինակի համար որը տեխնիկ խնդիրները գիտեք ամեն տեսակ աշխարհայացքի քաղաքապարակ ռուսական պատկանելիության խնդիրները փոլորովին անգախ են այդ փոլերը մենք պետք է ձանրանանք այդ փնակավերներուն վրա որբեսի այդ քեդիններու վրա արցանակրվելի հաջողությունը ավելի ասենք հերու երթալու համարձակություն ներսին չէ մեզի եւ վերջին նախատեսությունը ավելցնեմ որ մամուլի համակորձակցություն ըսվածը մենք ընդհանրապես պետք է ինքի դարգումով պետք է ընկալենք զուտ մասնակիտական մեր կորձի վերաբերյալ խնդիրներում մեջ որովհետեւ երբ որ հայ վերակրողները կովկովի գուկան ինչպես ասկե առաջվա փոլոր համաժողովներու ժամանակ եղած էր եւ անտիլիասի բարակայինալ նույնն էր համասկային քաղաքական բնույթով խնդիրները, ինքնության վերաբերյալ խնդիրները, գրթական վերաբերյալ խնդիրները այդ բոլորին համար լուծումներ առաջարկել եւ այն այո ճիշտ է հայ մամուլի խնդիրները, հայկական զանգվածային լրատվության աշխարհի խնդիրները ճիշտ է որ անկակտելի օրեն ընդելուզված է մյուս փնակավարներուն հետ, բայց լրակրողները բահմը պետք է հաճողին զուտ իրենց փնակավարի խնդիրները առանձնացնել եւ այնպես շարունակել Շատ լավ։ Ձեր թերթը եւ նաեւ ինչպես նշեցիք, ընդհանրապես սպիրկայ մամուլը արևմտահայերենի տարածման կարևորագույն կորձարույթ իրականացն է։ Բոլիսը իբրև միջավայր արևմտահայերենի զարգացման առումով մտակնած է, թե հուսադրիչ հերանգաններնի Օկիդեք բոլսո բարակային արգային որոշ խնդիրներ, որոնց մեկ մասը դեղական առանձնահատկություններով պայմանավորված են, իսկ մյուսները արդեն հայ աշխարհի հասարակած խնդիրներով թերսևորումներն են։ Ադի ամեն միջավայրի համար իզորու է։ Մենք որպես արևմտահայերենով արդատրվող օրաթերթ, որը շաբաթը 6 անգամ լույս կտեսնի, Անշուշտ որ արևմտահայերենի գենսունակության տեսակետը կարևոր կորձոն կընկալվինք թե բոլսո մեջ եւ թե ընդհանրապես հայ աշխարհի մեջ։ Թշվախտապար չենք կարնարեսել որ բոլսո մեջ շատ այսպես վարտակույն համայնաբատկեր մկոյություն ունի, որովհետեւ
ուձացումը ցուլման ասենք տաժան երևույթները տարն երևույթները փիշփախտապար բոլսոմեջալ վաղուց իզորու դարձած մեր ամենամեծ հենագետը մեր ամենամեծ աբավենը բոստահի վարժարաններն են որբեսի հայերենով արևմտահայերենով հաղորդակցության հնարավորություն ունեցող գարելյոթին ունեցող սերունդներ պատրաստվին այսօրվան թրությամբ շուրջ 3000 աշակերտություն ունին բոլսայի վարժարանները բոլիսը սպիրկի մեջ ամենաշատ ամենօրյա վարժարաններ ունեցող համայնքներն մեկն է բայց գծավի մսելու որ ուրեմն արևմտահայերենի ուսուցման արևմտահայերենի ասենք փոխանցման այդ ամբողջ ժառանգության փոխանցման միայն լեզվի գդրվածքով մի ընկալեք այդ ամբողջ ժառանգության փոխանցման տեսակետը բավական մտահոգիչ պատկեր մը գա այստեղ ճիշտ է որ սպիրկի ուրիշ անգյուններեն ուրիշ համայնքներեն դիդարկված բոլիս դագավին ասենք որոշ արաբելություններ ունի ճիշտ է բայց ամեն ինչ համեմատության մեջ է եւ այդ փախտատությունները դեղուն իրականությունը հաշվի առնելով պետք է ունենալ, այսինքն մենք չենք կրնար ուրանալ Բոլսոն նահանջը այսօր։ Եվ արևմտահայության նահանջը սկսած է շատ ավելի շուտ իրականության մեջ, բայց այսօր վարժարաններու ընդհանուր արդյունքին տեսակետը անբավարարությունը քակատնագետին հասած է եւ ասի արդեն ահազանգային միջակայք է, թե ոչ Բոլսո մեջ համայնքային ասենք վարչական աշխատանքներով լեզուն վաղուց արդեն հայերենը լալի թատրած էր մեր հաստատությունները վաղուց հայերենով ասենք վարչական խորհուրդներուն միստերու ադենակրություններ ունենալ է թատրած են ընդ որում այնպիսի վիճակման է հետաքրքրական որ ոչ միայն հայերենով ունենալ է թատրած են ընդհանրապես ադենակրություն ունենալ է թատրած են ադալ իր հետ եկող խնդիր մնա բայց այս բոլորեն ամտին այս բոլորը հավասարակշռելիք միջնապերտ մը ունենալու տեսակետը մեր դպրոցներով մեր վարժարաններով հունցքը շատ էական նշանակություն ուներ մեզի համար եւ այսօր մենք այդ միջնապերտը արդեն լուրջ եւ անթարնալի անշրջաթարցելի սպառնալիքներով թեմ հանդիման գտեսնենք որը մեզի համար դակնաբեցուցիչ է այս դակնաբը նաեւ հաջորդ քայլափոխին ուղագիորեն միտի աստե նաեւ մեր մամուլին մեր թերթին վրա ուղագիորեն Արևմտը ուծացումը իր հետ կբերի նաև այն բանը, որ արևմտահայերենով հաղորդակցության համար եղած ներդրումները կնվազին համայնքի մեջ, հակառակ որ համայնքի նյութական միջոցները կփարվոքին։ Հարազատության սկացումը կգործվի մամուլի հաստատության եւ վարժարաններու նկատմամբ եւ մենք սպիրկի մեջ դակավին չենք գրծած եկեղեցի թբրոց մամուլ երամիասնության այլընտրանք մը գտնել։ Ճիշտ է որ որոշ այլընտրանքներ կան, բայց ինստիտուցիոնալ տեսակետը մենք դակավին այդ երամիասությունը փոխարինելու 100% փամը չենք գրծած գտնել։ Եվ այս իրավիճակին մեջ թե անդարբերության, եւ թե այդ անդարբերությունն փխած նյութական, ասենք, ժլադության տեսակետը ահա որ պատկեր մը գա այսօր եւ այդ համայնապատկերին վրա ես գծավի մսել որ նույնիսկ ժամանակ օրաթերթի քոյության վտանգ կսպառնա այսօր։ Բայց մենք կճանանք ինչպես էսի համոզված մնալ, որ ամենամեծ թիմատրությունը արդատրությունն է, եւ որքան ադեմ որ արդատրել չենք դաթիր դագավին ունելու փամ մգա, դագավին հույս մգա։ Իսկ ըստ ցեզի այդ նահանջի պատճառը ինչ է։ Նահանջի պատճառը զանազան պատճառներ կան նահանջի տեսակետը։ Անշիշտ որ բոլսո բարակային ուրիշ բավական ասենք առանցնահատկություններ կան մեր մոտ։ Մեր մոտ դասամյակներ շարունակ մարդիկ դժվարություն ունեցած են հայոց բաթմություն սորվելու։ Մեր մոտ դասամյակներ շարունակ բավական սահմանափակ եղած է համահայկական հարթության վրա կորձունեություն դարածելու։ Սա վերջին ուրեմն մոտավորապես 20-30 տարիներու ընթացքին, որ Հայաստանի անկախացում են վերջ աստիճանաբար Թուրքիա մեջ հայկական հարցը տաբու ուղղալ է թատրած է եւ մասնավորապես այս վերջին 20 տարիներուն բավական ասենք
Արմատական եւ անցյալը հարցակնող իշխանություն մը կորցիկլուխ եկած է Թուրքիո մեջ եւ Թուրսենը ստեղծած դպավորությունը ինչ որ ալլա բավական տաբուներ հարցակննված են Թուրքիո մեջ բավական ոչ միայն հարցակննված են փուլ եկած են եւ այդ համայնապատկերին վրա հայկական հարցի վերաբերյալ ընկալումներն ալ էապես փոխված են եւ այդ բոլորի միջավայրի մեջ այսօր մենք գտեսնենք որ Թուրքիո լայն հասարակությունը երկրի քաղաքացի հանդիսացող հայերուն միջոցով գործե իր հետաքրքրությունը հակեցնել։ Մարդիկ գործեն եւ կամ գփապակին հայկական դեսագետներուն վերահսու դառնալ իրենց հայ հարևանին կամ հայ բարեկամին միջոցով։ Իսկ այդ հայ բարեկամը կամ հարևանը խորքին մեջ հնարավորություն չէ ունեցած իր սեփական պատմության իր ասենք ժողովրդի անցյալին մասին միջինը վեր պատկերացում գազմելու ցևով ուսումնասիրած լավը չեմ խոսիրան շշ մասնակիտական բարականներու մասին զուտ արորյա մարդկային շփումներու մասին է խոսքը որովհետև մեր ժողովրդը հնարավորություն ունեցած է միայն այսպես ընդանեկան միջավայրի մեջ փոխանցվածները կամ գրոնապարոյական մեր ասենք հաստատություններու միջոցով ավանդական պատմությունով պայմանավորված հանգամանքներով վերահսու դառնալու իր բաթմության եւ նաեւ այդ խթանով միայն հաղորդ դառնալու մեր մեծ ժառանգության բոլսայության տեսակետը ասոնք մեծ հագասություններ են եւ հիմա հետաքրքրականը նաեւ այն բանը որ մարդիկ իրենց այդ ամբողջ հետաքրքրությունը ներառյալ հայերը գճանան ուրեմն հակեցնել ոչ հայերեն հրադարակություններու միջոցով սայալ ուրիշ հարցմն է մեր տեսակետը գիտեք մարդիկ այսօր հայոց բաթմության մասին Հայոց պատմության զանազան երեսակներուն մասին, ոչ միայն ցեղասպանության մասին, հայոց պատմության զանազան երեսակներուն մասին ուսումնասիրություններ գնեն, քիդական հոդվածներ կգրեն, քիրքեր կհրադարակեն առանց հայկական աղբյուրեմը սնվելու, այսինքն առանց հայերեն աղբյուրեմը սնվելու։ Գերեվագայիք ինչ վիճակ է մեզի համար։ Հետևաբար բոլսայության տեսակետը պատկերը շատ էական է, շատ էական է, որովհետև բոլսայությունը խորքին մեջ մեր արևմտահայ ժառանգության մնացորդացի սա միայն անշուշտ ճարտարապետական ժառանգության մասին չէ խոսքը ադով ադի եւ ուրիշ ամբողջ վիթխարի ժառանգության փարոյական իրավահաջորդն է այս ամայքը եւ այստեղ առաջացած լեզվի անբավարարության խնդիրը ինքնության խնդիրները բոլորովին ուրիշ հետևանքներ կգրնան ունենալ եւ այդ հետևանքները միայն Թուրքահայության հետ սահմանապակ գրնան չլալ, որովհետև այդ արժեքները համահայկական արժեքներ կնկատվին միևնույն ժամանակ։ Հետևաբար մեր հայաշխարը պետք է անմիջական ուշադրության առարգաբահի բոլսահայությունը անոր գրթական հաստատություններուն զորակցելու, անոր ընկերամշակութային արդատությունը խթանելու խնդիրը միշտ պետք է համահայկական օրագարկի առարգա դառնա, որովհետև սա անժամանակ եւ անանց արժեքներու խնդիր է գիտեք այս մենք այս խնդիրը Թուրքիա Հայաստան փագուղի նեղ շրջանագի մեջ չեն կրնար ակնկալել միայն անկամ եւս շնորհակալություն պարոն Քոչունյան մեր հրավերին տարածելու համար հաջողություն գմախտեմ ես ալ շնորհակալ եմ իսկ հիշեցնեմ որ զարգերակ հաղորդումի այսօրվան հյուրներ բոլսո ժամանակ դերդի գլխավոր խմբագիր Արա Քոչունյանը Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։